Բարև ձեզ։ Եթերում կրկին նայեմ JNews-ն և կրկին ձեզ ենք ներկայացնում մոլորակի ամենատարեշ նորությունները. Քաղաքականություն, տնտեսություն, պատահարներ և իրադարձություններ Միացյալ Նահանգներից, Հայաստանից և ամբողջ աշխարից։ Ես Կարինե Կեպենյանն եմ և ողջունում եմ ձեզ Լոս Անջելեսի տաղավարից։ Այսօր մեր եթերում։ Տրամփը պահպանում է առաջատարի դիրքերը, ուսանողի պատճառով պայթուն է եղել։ Հատուկ գործողություն Երևանում ձերբակալվել են 10 անձինք։ Հարսնակարից հարսը փախել է հարսանիքի ժամանակ։ Մոսկվայում հավքիտներ են նետել Թուրքիայի դեսպանատան վրա։ Իսկ այժմ առավել հանգամանալից։ Միլիարդատեր Դոնալդ Թրամփը պահպանում է առաջատարի դիրքերը հանրապետական թեկնածուների շարքում։ Նրա օգտին ձայն կտար հարցման մասնակիցների 32%-ը։ Նյարդավիրաբույժ Բեն Քարսոնի օգտին ձայն կտար հարցվածների 22%-ը։ Ֆլորիդայից սենատոր Մարկո Ռուբիոն ստացել է 11%, Թեքսասից սենատոր Թեդ Կրուսը 8%, ընդյակը եզրափակում է Ջեբ Բուշը 6% արդյունքով։ Մյուս թեկնածուների ցուցանիշները չափազանց համեստ են և չեն գերազանցում 1%-ի ցուցանիշը։ Դեմոկրատական կուսակցությունից առաջատարը նախկին պետքարտուղար Հիլարի Քլինթոնն է, որին պատրաստ են աջակցել ընտրողների 60%-ը, իսկ նրա մրցակից Բերնի Սանդերսը ստացել է 34%-ի աջակցությունը։ Արցումը անցկացվել է Այովայում հանրապետականների, Նյու Հեմշիրում դեմոկրատների պրայմերիսներից առաջ։ Դրանք կայանալու են հաջորդ ամիս։ Նախկին պետքարտուղար Հիլարի Քլինթոնը խոշոր ֆինանսական ընկերություններից, որոնց նա հաճախ է քննադատում, զգալի գումարներ է ստացել։ Այս մասին հաղորդում է Associated Press գործակալությունը։ Պարզվել է, որ Հիլարի և Բիլ Քլինթոնները 2001 թվականից ի վեր 164 անգամ ելույթներով հանդես են եկել կորպորացիաների աշխատակիցների առջև, որոնք ծառայություններ են ներկայացնում անշարժ գույքի, ֆինանսների և ապահովագրության ոլորտներում։ Նրանք առնվազն 35 միլիոն դոլար են վաստակել։ Հիլարի Քլինթոնը ցանկանում է ընտրողներն իմանան, որ ինքը Wall Street-ի ընկերը չէ, սակայն Wall Street-ը նրան հաճախ է բարեկամաբար վերաբերվում, գրում է գործակալությունը։ Նշվում է, որ 2009-ից 2014 թվականներին նախկին առաջին տիկինը և նախագահը ելույթ են ունեցել 109 անգամ և վաստակել 26 միլիոն դոլար։ Հիլարի և Բիլ Քլինթոններին վճարված ընկերությունները նշում են, որ դա չի ազդել իրենց քաղաքականության վրա։ Լոս Անջելեսի միջազգային օդանավակայանը հայտարարել է նոր տերմինալի կառուցման մասին, որը սպասարկելու է բացառապես հարուստ և հայտնի ուղևորներին։ Նոր տերմինալը հայտնվելու է նախկին Բեռնային անգարի տեղում։ Ըստ պաշտոնական հաղորդագրության, նոր տերմինալը կգործարկվի արդեն հաջորդ տարվա ամռանը։ Հարուստ և հայտնի ուղևորները այդ կերպ կկարողանան խուսափել համար երկրպագուներից և պապարացիներից։ Նոր տերմինալից օգտվելը բնականաբար թանկ կարժենը 1,500 դոլար ամեն ուղևորի համար։ Օբաման պարգևատրել է արվեստի գործիչներին։ Barbra Streisand attended her first Broadway show at age 14 and remembers thinking, I could go up on that stage and play any role without any trouble at all. Երգչուհի և դերասանուհի Barbra Streisand-ը, կինոռեժիսոր, սցենարիստ և պրոդյուսեր Սթիվեն Սփիլբերգը, ջութակահար Այզիկ Փերլմենը, կոմպոզիտոր, բանաստեղծ և դրամատուրգ Սթիվեն Սանդհայմը արժանացել են Միացյալ Նահանգների բարձրագույն քաղաքացիական պարգևին, նախագահական ազատության մեդալին։ Պետության ղեկավար Բարակ Օբաման հանդիսավոր արարողության ժամանակ պարգևատրել է ամերիկացի 17 քաղաքական, հասարակական գործիչների և գիտության, մշակույթի և սպորտի ականավոր ներկայացուցիչների։ Այս տարվա դափնեկիրների թվում են բեյսբոլի լեգենդներ Վիլի Մեյզը և սեպտեմբերին վախճանված Յոգի Բերան, էստրադային կատարողների ամերիկա-կուբայական ընտանեկան զույգը, Էմիլիո և Գլորիա Էստեֆանները, երգիչ Ջեյմս Թեյլորը, Նեսայի աշխատակից Քաթրինա Ջանսոնը։ Այսօր մենք պատվում ենք առանձնահատուկ մարդկանց, նորարարների, նկարիչների և առաջնորդների, նշել է Օբաման։ Ազատության նախագահական մեդալը բարձրագույն ամերիկյան պարգև է, որը շնորում են քաղաքացիական անձանց։ Այն յուրաքանչյուր տարի հանձնում են մարդկանց, ովքեր մեծ ներդրում են ունեցել Ամերիկայի անվտանգության և ազգային շահերի պաշտպանության, ամբողջ աշխարհում խաղաղության աջակցության գործում։ Ազատության մեդալը հիմնվել է 1945 թվականին նախագահ Հերի Թրումենի որոշմամբ։
Օհայո նահանգում տղամարդը փորձել է ավտոմեքենայով ներխուժել ռազմաութային ուժերի բազա։ Այստեղ տագնապ է հայտարարվել։ Ռայթ Փիթերսեն բազայի պաշտոնական ներկայացուցիչ Դերել Մայերսը նշել է, որ տղամարդը անցակետում անտեսել է փաստաթղթերը ստուգելու նպատակով կանգ առնելու հրամանը և մտել բազայի տարածք։ Ավելի ուշ մեքենան հայտնաբերել են շինություններից մեկի մոտ կայանված։ Դեպքի վայրին հարակից երկու շենքերում գտնվող մարդկանց տարհանել են։ Անցագրային ռեժիմը խախտած տղամարդը ձերբակալված է, նրա ինքնությունը չի հաղորդվում։ Ռայթ Փիթերսեն բազան ամենախոշորն է Օհայոյում, այնտեղ մոտ 5,000 մարդ է ծառայում։ Կալիֆոռնիայի հյուսիսը տարապում է վատ եղանակի պատճառով։ Սիերա Նևադայի լեռնանցքերը մինչև Լեյք Թաո ձյան տիրապետության տակ են։ Հովտում շարունակվում է հորթառատ անձրևը, ինչը նշանակում է, որ երաշտից տուժած նահանգը այժմ գտնվում է Էլ Նինյո բնական երևույթի ազդեցության տակ։ Սակրամենտոյից Ռինո տանող թիվ 80 մայրուղու վրա վարորդները մինչև 10 դյույմ բարձրությամբ ձյուն են արձանագրել։ Ճանապարհներին բազմաթիվ վթարներ են եղել ձյան պատճառով։ Օդերութաբանները խորհուրդ են տալիս ձմեռային շղթաներ օգտագործել Kingsbury, Grady, South Lake Tahoe և Մինդենի շրջաններում։ Սան Ֆրանցիսկոյում փոթորկին նախազգուշացում է արվել։ Հարավային Կալիֆոռնիայում հնարավոր են բարձր ալիքներ ուժգին քամի։ Բախումներ Չիկագոյում։ Իլինոյս նահանգի Չիկագո քաղաքում նոյեմբերի 24-ին հարյուրավոր մարդիկ են դուրս եկել փողոց այն բանից հետո, երբ համացանցում հայտնվել են նախորդ տարվա հոկտեմբերին Սպիտակամորդ ոստիկանի կողմից Սևամորդ դերասի սպանության տեսանյութը։ Երթի մասնակիցների մեծամասնությունը սևամորդներ են եղել, որոնք փակել են քաղաքի հիմնական փողոտաներից մեկի երթևեկությունը և վանկարկել 16 կրակոց։ Հենց այդքան կրակոց է արձակել ոստիկան Ջենսեն Վենդայքը 17-ամյա Լակուան Մեքդոնալդսի վրա։ Ցուցարարները նաև վիրավորել են փողոցները փակող իրավապահներին։ Ոստիկանների և ցուցարարների միջև բախումների մասին տվյալներ դեռ չկան։ Միաժամանակ Չիկագոյի իշխանությունները մտավախություն ունեն, որ մարդիկ ավելի ագրեսիվ վարք կդրսևորեն։ Ավելի վաղ, նոյեմբերի 24-ին Չիկագոյի դատախազությունը Վենդայքին սպանության մեղադրանք էր առաջադրել։ Ոստիկանը հայտարարել է, որ ստիպված է եղել կրակ բացել, քանի որ դեռահասը իրեն սպառնացել է դանակով։ Սակայն տեսանյութում երևում է, թե ինչպես է երիտասարդը վազում փողոցով։ Նրան է մոտենում ոստիկանական մեքենան, որից դուրս են գալիս համազգեստով երկու մարդ։ Նրանցից մեկը սկսում է կրակել, որից հետո դեռահասն ընկնում է, իսկ ոստիկանը շարունակում է կրակել արդեն ընկած տղայի վրա։ Orange County Starbucks-ի մոտ սպանություն է եղել թմրանյութերի ազդեցության տակ գտնվող 50-ամյա տղամարդը, ներխուժել է սրճարան և վեճի բռնվել երիտասարդ այցելուի հետ։ Ականատեսների վկայությամբ տղամարդը վիրավորել է երիտասարդին, հարվածել, վերջինս էլ ինքնապաշտպանվել է իր սքեյթով հրել տղամարդուն։ տղամարդն ընկել է գետնին և տեղում մահացել։ Դեպքի վարժամանած ոստիկանները ձերբակալել են հարված հասցնողին։ Վերջինիս ինքնությունը չի հաղորդվում։ Դեպքի կապակցությամբ քննություն է ընթանում։ Ոստիկանությունը որոնում է կասկածյալին, որը ծեծել է տեղացի լուսանկարչին և կողոպտել նրան։ Դեպքը տեղի ունեցել Հոլիվուդում։ 29-ամյա Փրհենզա Սկարլապը հարձակման է ենթարկվել նոյեմբերի 19-ին կեսգիշերից հետո Wilton Place-ի և Hollywood Boulevard-ի խաչմերուկում։ Լուսանկարիչը պատմել է, որ դուրս է եկել մեքենայից տուն գնալու համար, երբ մի անձ մոտեցել և հարց է տվել։ Սկարլապը չի էլ հասցրել պատասխանել, նա մի քանի հարված է ստացել և ուշագնաց է եղել, իսկ արթնացել է արդեն ոստիկանների և բժիշկների ներկայությամբ։ Կողոպտիչը առևանգել է մեքենան, որում եղել է նրա տեսախցիկը։ Մեքենան ավելի ուշ գտել են Հանթինգտոն Փարքում, բայց տեսախցիկը և գումարը անհետացել են։ Հարավային Կալիֆոռնիայի USC համալսարանում ուսանողը իրար է խառնել քիմիկատները, ինչի հետևանքով պայթուն է եղել։ Փրկարար ծառայության տվյալներով ոչ ոք չի տուժել։ Ազանգը ստացվել է 3:00 ժամը 7:43-ին 3710 South McClintock Avenue հասեում գտնվող 5 հարկանի շենքից։ Լոս Անջելեսի հշեց ծառայության ներկայացուցիչ Margaret Stewart-ի խոսքով դեպքը եղել է Ronald
Tudor Hall-ի տարածքում։ Ըստ մասնագետների, պայթունի հետևանքով շենքին վնաս չի հասցվել, միայն գազի արտահոսք է եղել, որը արագորեն փակել են։ Հրշեջ ծառայությունը պարզում է դեպքի հանգամանքները։ Հատուկ գործողություն Երևանում, ձերբակալվել են 10 անձինք։ Այս գիշեր Երևանում չափազանց թեժ է եղել։ Հայաստանի ազգային անվտանգության ծառայությունը եւ ոստիկանությունը գրոհով վերցրել են Նորք Մարաշում գտնվող մի առանձնատուն, ձերբակալել 7 տղամարդկանց եւ 3 կանանց։ Ըստ ազգային անվտանգության ծառայության, 1981 թվականին ծնված, 1997 թվականից Իսպանիայի թագավորությունում բնակվող եւ 2015 թվականի ապրիլից Երևան քաղաքում ժամանակավոր բնակություն հաստատած Արթուր Վալերիկի Վարդանյանը Հայաստանում ծանր եւ առանձնապես ծանր հանցագործություններ կատարելու նպատակով 2015 թվականի ընթացքում ստեղծել եւ ղեկավարել է հանցավոր համագործակցություն, նրանում հավաքագրելով հիմնականում չաշխատող 19 քաղաքացիների, որից 5-ը Երևան քաղաքի բնակիչներ, 7-ը Շիրակի մարզի, 3-ը Արմավիրի մարզի, 2-ը Լոռու մարզի, 1-ը Կոտայքի մարզի, 1-ը Գեղարքունիքի մարզի եւ 1-ը Սյունիքի մարզի բնակիչներ, այդ թվում 3-ը կանայք են, 3-ը Արցախի ազատամարտի մասնակիցներ։ Վարձակալած առանձնատանը հայտնաբերվել է մեծ քանակությամբ զենք, այդ թվում Կալաշնիկովի ինքնաձիգներ, ատրճանակ, ողորկափող եւ գազային հրացաններ, տրոտիլ եւ պլաստիտ պայթուցիկներ, նռնակներ, 5000 փամփուշ, ինքնաշեն պայթուցիկ սարքեր, այլ զինամթերք։ Արթուր Վարդանյանը եւ մյուսները ձերբակալվել են, իրավապահները հանրապետության տարածքում որոնում են մյուս 9 կասկածյալներին։ Դեպքից ամիջապես հետո լրագրողները կարողացել են մտնել տուն եւ լուսանկարներ անել։ Ըստ հարևանների, տան կենվորների մի մասը սիրիահայեր են եղել։ Դեպքի կապակցությամբ հարուցվել է քրեական գործ։ Իդեպ ձերբակալությունից հետո տեղեկություններ տարածվեցին, թե խումբը կապ ունի ընդդիմադիր ուժերի հետ, սակայն ավելի ուշ ընդդիմությունը հերքեց իր կապը։ Կհանդիպեն գովազդային ընդմիջումից հետո։Dream Cars ավտոկենտրոն առաջարկում է նոր և օգտագործված ավտոմեքենաների հարուստ տեսականի։ Չորսաուր Սաուտ Սենտրալ Ավենյու, Գլենդել, Կալիֆորնիա, Սենտրալ և Էլք փողոցների հարևանությամբ։ Հեռախոս 818-543-0063, Dream Cars, երազանքի ավտոմեքենաներ։ Հիվանդանոցից դուրս գրված հիվանդը առավել ուշադրության և խնամքի կարիք ունի։ Windsor Gardens Healthcare Center of the Valley հաստատությունը առաջարկում է իր ծառայությունները։ Ֆիզիկական, աշխատանքային վնասվածքների թերապիա, շնչառական բարդություններ, խոսելու դժվարության թերապիա։ Այստեղ կատարում են նաև ետվիրահատական խնամք, գոյացած վերքերի բուժում, ուղեղի կաթվածի հետևանքների կանխարգելում, խնամք շաքարախտի եւ այլ հիվանդությունների դեպքում։ Մեր հաստատությունում հիվանդը կզգա իրեն ինչպես իր սեփական տանը, բժշկի եւ հոգատար քույրերի հսկողության ներքո։ Սնունդը տրվում է ըստ պահանջի։ Ունենք մարմնամարզության եւ խաղերի ժամեր, թատրոն, կինո, հոգեվոր սնունդ։ Հավելյալ տեղեկությունների համար զանգահարել 818-985-5990 հեռախոսահամարով։ Ապագայի ապահովության համար դուք դժվարությամբ եք գումար վաստակում։ Ձեր ստեղծած կարողությունը պաշտպանեք ամենատարբեր ոտնձգություններից։ Ձեր երեխաներին ձեր ունեցվածքը փոխանցեք ճիշտ ձևակերպված իրավաբանական փաստաթղթերով։ Դիմեք Կասպերյան Law Group-ի մասնագետներին, InState և Business Planning-ի հարցերը վստահեք վերջին 2 տարում Super Lawyer մրցանակին արժանացած Լուսի Կասպարյանին։ Նա իր անձնակազմի հետ կանի ամեն ինչ, որպեսզի ձեր ստեղծած կարողությունը, գույքը և բիզնեսը լինեն իրավաբանորեն պաշտպանված։ Վստահեք ձեր ապահով ապագայի պլանավորումը Կասպերյան Law Group-ին։ Ուշադրություն, սիրելի բարեկամ, եթե ձեր գնած ինքնաշարժը ձեզ կանգնեցնում է որոշակի դժվարությունների առջև, առանց ապաղելու զանգահարեք California Lemon Law Center փաստաբանական գրասենյակ, ուր մեր մասնագետները կհայտնաբերեն ձեր ինքնաշարժի թերությունները եւ դուք ըստ California օրենքի կվերահատուցվեք։ Մենք վարձատրվում ենք ձեր գործի հաջողավարտի դեպքում։ Մինչ այժմ մեզ դիմաց հաջողությունների 99%-ը դրական լուծում են ստացել ընդամենը 35 օրվա ընթացքում։ Անվճար խորհրդակցության համար զանգահարեք 818-547-5777 հեռախոսահամարով։
The place to be this holiday season is beautiful downtown Burbank, December 10th through January 3rd. Oh, I think it's fantastic. It's great for families and really great having it right here in downtown Burbank for the holidays. Come and enjoy the magic of holiday outdoor ice skating. Fun for the entire family. And create memories that will last a lifetime. The Rink in downtown Burbank. Երեկերեկոյան արտակարգ դեպք է տեղի ունեցել հարսնակար ռեստորանում, հերթական հայկական հարսանիքի ժամանակ հարսը փախել է։ Ականատեսների վկայությամբ տորթը կտրելու արարողության ժամանակ հարսը փախել է, իր հետ վերցնելով հարսանեկան նվերները ոսկի գումար։ Միայն Փեսայի մայրն է հասկացել, թե ինչ է կատարվում, բայց հարսը հրել է նրան և վազել։ Ականատեսներն ասել են նաև, որ ռեստորանի բակում մի մեքենա է եղել, շարժիչը միացրած հարսին սպասելիս։ Վերջինս հենց այդ մեքենայով էլ անհետացել է։ Երբ հյուրերը հասկացել են, որ հարսը փախել է, խառնաշփոթ է սկսել Փեսայի և հարսի բարեկամների միջև։ Ոստիկանությունում այս մասին դեռևս տեղեկություններ չկան։ Դիմում բողոք դեռ չեն ստացել։ Ռուսաստանում խիստ են զայրացել Թուրքիայի վրա, անգամ հիշել են հայոց ցեղասպանության մասին։ Պետդումայում օրենքի նախագիծ է մտցվել Թուրքիայի կողմից հայոց ցեղասպանության ժխտման համար պատասխանատվություն կանչելու մասին։ Այդ մասին Թվիթերի իր էջում գրել է արդար Ռուսաստանի առաջնորդ Սերգեյ Միրոնովը։ Քիչ առաջ մենք օրենքի նախագիծ ենք մտցրել Թուրքիայի կողմից 1915-ին իրականացված ցեղասպանության ժխտման համար պատասխանատվության կանչելու մասին, նշված է հաղորդագրության մեջ։ Առայժմ հայտնի չէ, թե ինչ ճակատագիր կունենա օրինագիծը, սակայն Ռուսաստանը իր շահերին հասնելու համար շարնակում է շահարկել հայոց ցեղասպանության հարցը։ Ընդունող էիք, վաղուց ընդունեիք։ Ռուսաստանում Թուրքիայի գործողությունների զայրացած ցուցարարները քարեր և հավքիտներ են նետել Մոսկվայի կենտրոնում գտնվող Թուրքիայի դեսպանատան վրա։ Դիվանագիտական ներկայացության վրա նաև դեղամիջոցներ են շպրտվել։ Մոսկվայի Ռոստովյան 7-րդ նրբանցքում գտնվող դեսպանատան հարակից փողոցում երթևեկությունը դժվարացել է։ Թուրքիայի գործողությունները դատապարտող պաստառներով ցուցարարները նաև թղթե ինքնաթիռներ են նետում շենքի ուղությամբ։ Փողոցի հետիոտների համար սահմանված հատվածը ողողված է ադամանդե կանաչով, մայթին լոլիկներ են շպրտված, նշենք, որ դեսպանատան մոտ նախորդ բողոքի ակցիան էլ նախորեին էր։ Սիրիական Լաթաքիայում թուրքական կործանիչով ռուսական Su-24 ինքնաթիռի խոցումից ժամեր անց։ Ֆրանսիայում ազատել են պատանդներին։ Ֆրանսիայի ոստիկանությունն ավարտել է երկրի հյուսիսում գտնվող Ռուբե քաղաքում պատաններին ազատելու գործողությունը։ Ֆրանսիական Ռուբե քաղաքի դատախազ Լիլ Ֆրեդերիկն հայտնել է, թե ֆրանսիացի ոստիկանները բարեհաջող ավարտել են պատաններին ազատելու հատուկ գործողությունը։ Կողոպտիչներից մեկով հարձակվել էր բանկի տնօրենի ընտանիքի վրա, սպանվել է։ Ըստ նախնական տեղեկությունների, ևս մեկ հանցագործ ձերբակալվել է, իսկ երրորդին հաջողվել է փախչել։ Բոլոր պատանդները ազատ են արձակված։ Նշենք, որ երեկոյան Կալաշնիկով ինքնաձիգներով զինված հանցագործները փորձել են պատանդ վերցնել տեղի բանկի մասնաճյուղի մենեջերին։ Երեք զինված տղամարդիկ ներխուժել են տուն թալանելու մտադրությամբ, սակայն ընտանիքը դիմադրություն է ցուցաբերել։ Մենեջերին հաջողվել է փախուստի դիմել, սակայն հանցագործները պատանդ են պահել նրա կնոջը և երկու երեխաներին։ Ոստիկանության ժամանումից հետո հանցագործները կրակ էին բացել իրավապահների ուղությամբ, այնուհետև փակվել տանը, պատանդ վերցնելով բնակիչներին։ Իշխանությունները չեն համարում, որ այդ միջադեպը աբեկչական հարձակում է եղել։ Իտալական ոստիկանությունը ձերբակալել է 15 ներգաղթյալ մուսուլմանների, որոնք ժամանել են Աֆրիկայից։ Նրանք կասկածվում են միջերկրական ծովում ուղևորության ժամանակ 12 այլ ներգաղթյալների սպանության համար։ Իրավապահների տվյալներով մարդկանց նավից դուրս են նետել միայն այն բանի համար, որ նրանք քրիստոնյա են եղել։
Մահացածները եղել են Գանայից եւ Նիգերիայից, իսկ կասկածյալները Կոտ դիվուարի, Մալի եւ Սենեգալի քաղաքացիներ, որոնցից մեկը անչափահաս է։ Ձերբակալվածները մեղադրվում են զանգվածային սպանության համար։ Մեղադրանքները հիմնված են տասնյակ անօրինական ներգաղթյալների վկայությունների վրա, որոնք Լիբիայից ուղևորվել են Իտալիա նույն նավով։ Չորեքշաբթի Փալերմոյից ոչ առուն ներգաղթյալներին փրկել է տեղի առափնյա ոստիկանությունը։ Ճապոնական ոստիկանությունը հայտարարել է Կուդոկայ կոչվող Յաձուկա խմբավորման 11 անդամների կալանավորման մասին։ Կասկածում են, որ նրանք են հրկիզել այն հյուրանոցները, որոնք չեն ցանկացել սպասարկել քրեական աշխարհի անդամներին։ Միջադեպերը կատարվել են 2012 թվականի օգոստոսին Կիտակյուսու քաղաքում։ Այդ ժամանակ յակուձաները հրդեհ են կազմակերպել ռեստորաններ եւ բարեր ունեցող երկու համալիրների վերելակներում։ Այդ համալիրները մասնակցում էին տեղական իշխանությունների կազմակերպած արշավին, որի նպատակն էր հանցագործներին դուրս մղել ռեստորանային բիզնեսից եւ իրենց դռների վրա փակցրել էին Յակուձաների մուտքն արգելվում է հայտարարությունը։ Հրդեհների հետևանքով հիվանդանոց էր տեղափոխվել 4 մարդ, որոնք թունավորվել էին ծխից եւ արվածքներ էին ստացել։ Հետաքննությունը հիմա ստուգում է կալանավորվածների մասնակցությունը մյուս միջադեպերին։ Բելգիայում որոնում են ահաբեկիչների։ Բելգիան որոնում է ծանր զենքով զինված 10 ահաբեկիչների։ Թագավորության արտաքին գործերի նախարար Դիդիե Ռենդերսի խոսքով հետախուզման մեջ գտնվող ահաբեկիչներն ունեն ծանր զենք, կալաշնիկով ինքնաձիգեր կամ ինչ-որ ավելի ուժեղ բան։ Բացի դրանից նրանք պատրաստ են մահապարտների գրոհների, նշել է նախարարության ղեկավարը։ Բելգիայի մայրաքաղաքում ահաբեկչական սպառնալիքն արդեն մի քանի օր է մնում է առավելագույն 4-րդ մակարդակում և վերագնահատվելու է միայն նոյեմբերի 30-ին։ Չնայած դրան, նոյեմբերի 25-ին այստեղ մասնակիորեն բացվել են ուսումնական հաստատությունները և մետրոն, ինչպես նաև առանձին առևտրական կենտրոններ, համերգասրահներ, թատրոններ և թանգարաններ։ Թունիսում ավտոբուս են պայթեցրել։ Թունիսի նախագահ Բեժիկ Հայդ Էսեփսին երկրում տեղի ունեցած ահաբեկչական գործողությունից հետո հայտարարել է 30 օրով երկրի տարածքում արտակարգ դրության ռեժիմ սահմանելու մասին։ Նաև հաղորդվում է երկրի մայրաքաղաքում պարետային ժամ սահմանելու մասին։ Թունիսի մայրաքաղաքի կենտրոնում պայթեցվել է նախագահի թիկնապահներին փոխադրող ավտոբուսը։ Երկրի իշխանությունները տեղի ունեցածը գնահատել են ահաբեկչական գործողություն։ Թունիսի նախագահի վարչակազմի տվյալների համաձայն ահաբեկչական գործողության զոհ է դարձել 12 մարդ եւս 17 հոգի վերկեր են ստացել։ Ըստ վերջին վարկածի, պայթյունը իրականացրել է Իսլամական պետության մահապարտը։ Նա մոտեցել է ավտոբուսին եւ պայթեցրել։ Գոհաբանության տոնին ամերիկացիների ծախսերն աճել են նախորդ տարվա համեմատ գրեթե 10%-ով։ Պատճառը հնդկահավի թանկացումն է թռչնագրիպի վարակից հետո։ Ֆերմերային բյուրոների ամերիկյան ֆեդերացիան հայտնել է, թե տոնական սեղանի միջին արժեքը այս տարի հասել է $50.11։ Ընդ որում սա առաջին տարին է, որ տոնական սեղանի արժեքը հատում է $50 ժամանակիցը։ Այդ գումարը հաշվարկվում է 10 անձի համար, եթե նախորդ տարի 16 փաունդ կշռող հնդկահավի միջին արժեքը $21.65 էր, այս տարի այն հասել է $23.04։ Երրորդ երամսյակում Միացյալ Նահանգների համախառն ներքին արդյունքի աճի գնահատականը վերանայվել է բարձրացման ուղղությամբ։ Առևտրի նախարարության տվյալներով արդյունքները 1.5 տասնորդականից վերանայվել են դեպի 2.1 տասնորդական %-ով։ Դա համապատասխանում է Bloomberg-ի կողմից հարցված փորձագետների սպասելիքներին։ Ապրիլ-հունիսին համախառն ներքին արդյունքն աճել էր 3.9 տասնորդական %-ով, որը առավելագույնն էր անցած տարվանից հետո։ Երկրի տնտեսությանն աջակցում է սպառողական հատվածը, քանի որ բիզնեսի ցածր գները ավելացնում են բնակչության եկամուտները, հետևաբար նաև գնողունակությունը։ Դրական է ազդում նաև աշխատաշուկայի վիճակը։ Լիբերիայում կրկին Իբոլա է գրանցվել։
Լիբիայում Իբոլա տենդով վարակված 15-ամյա դրահաս է մահացել։ Սա վերջին մի քանի ամսվա ընթացքում մահվան առաջին դեպքն է այն բանից հետո, երբ սեպտեմբերին իշխանությունները երկիրը պաշտոնապես տենդից ազատ հայտարարեցին, վկայակոչելով երկրի գլխավոր սանիտարական բժիշկ Ֆրանսիս Քահեթին։ Անչափահասը հիվանդանոց էր տեղափոխվել անցյալ շաբաթ, երբ նրա մոտ Իբոլայի տենդ էր հայտնաբերվել։ Նոյեմբերի 23-ի երեկոյան նա մահացել է Լիբերիական մայրաքաղաք Մոնրովիայի մոտակայքում գտնվող հիվանդանոցում։ Իբոլա տենդի բռնկումն արձանագրվել էր Գվինեայում 2014-ի փետրվարին, հետո հարուցիչը տարածվել էր հարևան Սիերա-Լեոնեում և Լիբերիայում։ Համաճարակի սկզբից ի վեր այդ երկրներում հիվանդությունից մահացել է ավելի քան 11,000 մարդ, ևս 28,000-ը վարակվել է վտանգավոր հարուցիչով։ Իսկ այժմ ձեզ ներկայացնենք տպագիր մամուլի առավել ուշագրավ հրապարակումները։ Լա Ֆիգարոն գրում է, թե խորհրդային հայտնի դերասան, բանաստեղծ և երգերի կատարող Վլադիմիր Վիսոցկու վերջին բանաստեղծությունը Փարիզյան դեղու աճուրդում վաճառվել է 200,000 եվրոյով։ Վիսոցկին այդ բանաստեղծությունը գրել է զբոսաշրջային ընկերության փոստային բացիկի վրա։ Եվ ցածում է սառույց և վերևում, տարուբերվում եմ արանքում, գրել է բանաստեղծը 1980-ի հունիսի 11-ին մահից 1.5 ամիս առաջ։ Լոտի նախնական գինը 10-15,000 եվրո է եղել, այն աճուրդի է հանել Վիսոցկու կինը Մարինա Վլադին։ Դեսանի փոխանցումը նախագահ Բարակ Օբամայի ձայնը հնարավոր կլինի լսել բրիտանական հայտնի Coldplay rock խմբի նոր ալբոմում։ Coldplay-ը ստացել է այն ձայնագրության օգտագործման թույլտվությունը, որտեղ նախագահը կատարում է Amazing Grace հոգևոր օրհներգը Charleston-ում հարձակման կապակցությամբ տեղի ունեցած սկո արարողության ժամանակ։ Նշվում է նաև, որ Օբամային դուր են գալիս rock խմբի ստեղծագործությունները, ինչն էլ հավանական է դարձել ալբոմի ձայնագրությանը նրա մասնակցության պատճառը։ 1996 թվականին հիմնված բրիտանական Coldplay rock խումբը Grammy պատվավոր մրցանակի բազմակից ապնեկիր է, առավել հայտնի են խմբի Yellow Tag, Paradise, Viva La Vida երգերը։ Մեր եթերաժամը սպառվեց, կհանդիպենք երկու շաբթի։ AMG-ի հեռուստաընկերության ազնակազմը շնորհավորում է բոլորիդ գոհաբանության տոնի կապակցությամբ։ Մաղթում երջանկություն և հաջողություններ։ Առողջ եղեք։